Հարայություն մատուցել։ Օպերայի կինը, որ Սուրբ Սարգիս եկեղեցու մոտ փետրվարին լքեց իր երեխային, կենտրոնի քնչական բաժնից տեղեկացնում են, որ ոստիկանության միջոցառումների արդյունքում 3 երեկոյան փոքրիկի պապիկը տարվել է մանկատուն ճանաչման համար։ Արդեն հաստատվել է, որ երեխայից հրաժարված մայրը 23-ամյա Սառա Հակոբյանն է միացնից։ Փոքրիկն այժմ մանկատանն է, ունի առողջական խնդիրներ, իսկ մորը սպասում է տուգանք կամ կալանք առավելագույնը 2 ամսով։ Այս տարի Գյումրիի ծննդատանն արդեն լույս աշխարհը եկել 366 փոքրիկ։ Կանանց տոներին ամենամեծ ու սպասված նվերը մայրության բերկրանքն է։ Գյումրեցի Թումոյանների ընտանիքը անհամբեր սպասում էր ընտանիքի 10-րդ երջանկությանը, սակայն երջանկությունը կրկնապատկվեց, երբ իմացան, որ երեխաները զույգ են աղջիկ և տղա։ 5 որդու և 6 դստեր, հայրը մասնագիտության պավիատեխնիկ է և իրեն համարում է ամենաերջանիկ հայրը, իսկ մայրը մտադիր չէ 11-ով սահմանափակել իր ամենամեծ երջանկությունների թիվը և բոլոր երիտասարդներին հորդորում է հետևել իր օրինակին։ Կնոջ համար շատ-շատ կարևոր է մայրը լինելը, թող բոլորն են ունենան, մանավանդ երիտասարդները, երիտասարդ մայրերը, ունեցեք ազգը շատացրեք։ Շատ եմ սիրելու։ Մայրության տոնին անհրաժեշտ նվեր են ստացել նոյեմբերանի մայրերն ու նորածինները։ Հայաստան համահայկականի միջոցներով հիմնովին նորոգված նոյեմբերանի հիվանդանոցի ծննդատունը ՅՈՒՆԻՍԵՖ-ի նախաձեռնությամբ ապահովել է նորածնային առողջության պահպանման համար անհրաժեշտ արդիական բուժսարքավորումներով։ Այժմ նոյեմբերանի և տարածքի 17 գյուղերի մայրության պատրաստվող կանայք կարող են հանգիստ լինել։ Հիվանդանոցում տարեկան 400 երեխա է ծնվում, իսկ նորածինների ինտենսիվ խնամքի բաժանմունքում այս պահին 12 փոքրիկ է լույս աշխարհ եկել։ Մայրության տոնի կապակցությամբ ծիրանավոր հասարակական կազմակերպությունը նախաձեռնել էր տոնական ճաշկերույթ, որին մասնակցում էին զոհված ազատամարտիկների ընտանիքի անդամներ և տուն ինտերնատների բնակիչներ։ Այս նախաձեռնությունն արդեն ավանդույթ է դարձել։ Պատմաբաններ, ազգագրագետներ և սփյուռքագետներ մայրության ու գեղեցկության տոնը նշել են քննարկելով ու գնահատելով հայ կնոջ դերը Սփյուռքում։ Նախարար Հրանուշ Հակոբյանը հայ մայրերին անվանել է հայկական գենի պահապան։ Այսօր, երբ գրեթե բոլոր համայնքներում ուծացման վտանգ կա, հենց կանայք են զբաղվում երեխաների հայեցի դաստիարակությամբ, իսկ սփյուռքահայ կանանց գործնական ակտիվությունը կախված է տվյալ երկրի հասարակարգից, հոգեկերտվածքից, քրոնական համոզմունքներից։ Նախարարն առաջարկել է կազմակերպել դիտաժողով հայկական հասարակական կազմակերպությունների կին առաջնորդների մասնակցությամբ։ Այսօր բազմաթիվ երիտասարդներ ծաղկեպսակներով ու ծաղիկներով այցելել են Դիլիջանի գերեզմանատուն Գարեգին Նժդեհի մոր Շիրինին։ ՀՀԿ երիտասարդական կազմակերպության և բժշկական համալսարանի ուսանողական խորհրդարանի նախաձեռնությամբ մեծ հայորդու մոր վերջին հանգրվանը առավոտյան մաքրվել ու բարեկարգվել է, իսկ կեսօրին այն արդեն ծածկված էր թարմ ծաղիկներով։ Երիտասարդները Տիրուհի Տեր Հարությունյանի հիշատակին իրենց խոնարհումն արտահայտել են ոչ միայն ծաղիկներով, հիշել ու հիշեցրել են Նժդեհի թևավոր դարձած խոսքը. «Մայրերի ափերի մեջ պետք է փնտրել ազգերի ճակատագիրը»։ Եվրատեսիլյան կրքերը սկսում են թեժանալ, Հայաստանում են մանկական Եվրատեսիլի շվեդ մասնագետները։ Դեկտեմբերի 3-ին եվրոպական ամենամեծ մանկական շոուն կկայանա մարզահամերգային համալիրում։ Մինչև այդ Եվրատեսիլի մեր դեսպանը մեկնում է պրոմո արշավների։ Հիմա Էմին Մոլդովայում է, հաջորդ կանգարը Նիդերլանդներն են։ Եվրատեսիլյան անցուդարձին հետևել է Տիգրան Դանիելյանը։ 2011-ը Հայաստանում կարելի է համարել Եվրատեսիլի տարի։ 2010-ին մանկական Եվրատեսիլու մեր հաղթանակից հետո այս տարի այն կազմակերպվելու է Հայաստանում։ Համաեվրոպական մանկական երկի փառատոնին հանրայինը պատրաստվում է ամենայն լրջությամբ։ Արդեն մի քանի անգամ մեր երկիր են ժամանել մրցույթի շվեդ կազմակերպիչները։ Կանե Դեմերճանի անվան մարզամերգային համալիրում շուտով կսկսվեն նախապատրաստական աշխատանքները։ Շոուի կազմակերպման մեր հնարավորություններին ծանոթանալու համար Երևանում է մանկական Եվրատեսիլի պատասխանատուների խումբը։ Ես արդեն երկրորդ անգամ եմ այստեղ ու կրկին համոզվում եմ, որ մենք շատ լավ շոու կարող ենք կազմակերպել։ Հայ մասնագետների թիմը, որի հետ մենք աշխատում ենք, իսկական պրոֆեսիոնալներ են, ու մենք կկազմակերպենք ամենատպավորիչ մանկական Եվրատեսիլը։ Հին աշխարհի մանուկների ամենասիրելի շոուի բեմը կլինի լուսավոր ու շատ հետաքրքիր, հավաստիացնում են ձևավորողները։ Ուոլֆը Եվրատեսիլի բեմերը ձևավորելու մեծ փորձ ունի։ Նախորդ տարվա Մինսկի բեմը ևս նրա երևակայության արդյունքն է։ Մարզահամերգայինի բեմը նոր ու շատ հետաքրքիր լուծումներ ստանալու հնարավորություն է տալիս, վստահեցնում է նա։
Դահլիճի ճարտարապետությունը շատ հետաքրքիր է, և ես կարծում եմ, որ յուրօրինակ բան կարելի է ստանալ։ Հիմա դեռ ոչ մի հստակ բան չեմ կարող ասել, բացի նրանից, որ բեմը կլինի շատ լուսավոր։ Լուսավոր բեմի ու դահլիճի համար նոր լուսային տեխնիկա ձեռք կբերվի։ Շոուի ռեժիսորն արդեն որոշում է տեսախցիկների քանակն ու դիրքերը։ Մարզահամերգային 9 նստատեղերն այնքան ճիշտ են դասավորված, որ շատ գեղեցիկ հեռուստատեսային պատկեր կստացվի, վստահ է Դանիելը։ Շոուն իսկապես խոստանում է անմոռանալի լինել, և մենք էլ կփորձենք լավագույնս ցուցադրել այն։ Ես նախորդ տարի էլ եմ աշխատել Եվրատեսիլում, բայց այսպիսի պայմաններ դեռ չեմ տեսել։ Վստահաբար կարող եմ ասել, որ գեղեցիկ շոու կարող ենք ակնկալել։ Մինչ Երևանում պատրաստվում են մանկական Եվրատեսիլին, Էմին արդեն մեկնել է իր պրոմո շրջագայությունների Մոսկվա, Կիև, Էմի առաջին կանգառներն են։ Ուկրաինայում Էմին մասնակցել է տարբեր հեռուստահաղորդումների, հանդիպել Ուկրաինայի Եվրատեսիլի դեսպանին ու ստիպել բոլորին ուրախանալ բումբումի հնչյունների ներքո։ Այստեղ նրան վաղուց էին սպասում։ Ցանկացած արտիստի համար Եվրատեսիլը ճանաչվելու, լավ երգ ներկայացնելու և նոր ձեռքբերումների մեծ հնարավորություն է։ Ես բազմիցս եղել եմ Կիևում ու կարծում եմ այստեղից մեծ աջակցություն կստանամ Եվրատեսիլում լավ ներկայանալու համար։ Ուկրաինայից Էմին կմեկնի Մոլդովա, իսկ Երևանում շատ շուտով կկայանա նաև «Բում բում» երգի տեսահոլովակի պրեմիերան։ Տիգրան Դանիելյան, Հակոբ Թումանյան, Հայլուր։ Յուրահատուկ շնորհավորանքներ յուրահատուկ տոնի կապակցությամբ։ Մայրության ու գեղեցկության տոնին մայրերի հանդեպ սերը հետաքրքիր ձևով է արտահայտել միասին երիտասարդական շարժումը։ Առանձնահատուկ սիրո դրսևորմանը մասնակցել է 1200 երիտասարդ։ Քառակուսի ստվարաթղթերի օգնությամբ նրանք պատկերել են շնորհավոր սիրելի մայրեր պարակապակցությունը։ Շրջելով ստվարաթղթերը, ակցիայի մասնակիցները ստացել են օրվա կադրը՝ փոքրիկ բալիկին գրկած երիտասարդ մայրիկ։ Հաճելի երեկո, հաջողություն։